Դերասանուհի Էլեն Ասատրյանը ինստագրամի էջում անանուն հարց ու պատասխաններ կազմակերպել, որի ժամանակ նրան հետևորդներից մեկը հարց է ուղել, թե երբ է պատրաստվում Էլենն ամուսնանալ։ Էլենը յուրօրինակ պատասխան է տվել հարցին, նշելով ոչ շատ ուշ։ Հավելենք, որ վերջերս Էլենը բավականին ակտիվ է իր սթորիներում, վերջերս նաև հրապարակում էր անում երկրում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Էլենը աչքի է ընկնում իր ընդդիմադիր հայացքներով։ Նշենք նաև, որ Էլեն Ասատրյանը ունի ընկերալ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։